Բարև ձեզ հարգելի բարեկամներ, շնորհակալ եմ ուշադրության համար։ Խնդրեմ այսօրվա տեսանյութը տարածեք, քանի որ խոսելու եմ բավականին ուշագրավ հարցի մասին, որը վերջի շրջանում դարձել է մեր հանրային կյանքի ամենակարևորագույն օրակարգերից մեկը, նկատի ունենալով, որ եկեղեցու շուրջ ստեղծված ճգնաժամը չի հաղթահարվում եւ ըստ էության եկեղեցի իշխանություն հակադրությունը եւ պայքարը վերաճել է լրջագույն առճակատման եւ ելքերը չեն ուրվագծվում, տեսանելի չեն, ես ինքս հարկ համարեցի իմ պատկերացումներով ներկայացնեմ ճգնաժամը հաղթահարելու կոնկրետ ելք, որը կարծում եմ բավականին իրավական է, կանոնադրական է, բխում է մեր ժողովրդի շահերից, նաև այն ճգնաժամը հանգուցալուծող կոնկրետ ելք է, որից կարող է հաղթահարված զգալ ինչպես եկեղեցին, այնպես էլ քաղաքական իշխանությունը, ինչպես նաև մեր հասարակությունը։ Վերջի օրերի ընթացքում ես ուշով հետևում եմ զարգացող իրադարձություններին, այսօր էլ լսում էի ամենայն հայոց կաթողիկոսարանի դիվանապետի Մամուլո Ասուլիսը, ինչպես նաև դրան նախորդող ժամանակահատվածում իշխանությունների դրսևորած վարքագիծը, վերջին օրերին 10 եպիսկոպոսների ուրեմն հայտնի հայտարարությունը, եւ ես նաև որպես իրավաբան չզլացա եւ մանրամասն ուսումնասիրել եմ, սիրելի բարեկամներ, մանրամասն ուսումնասիրել եմ մեր եկեղեցու ազգային եկեղեցական ժողովի կանոնադրությունը, որով կարգավորվում է այնպիսի կարևորագույն հարցեր, ինչպիսիք է ամենայն հայոց կաթողիկոսի ընտրությունը, ազգային եկեղեցական ժողովի կանոնադրության փոփոխությունը եւ դրա հաստատումը, եւ ինձ համար իսկապես մի կարևոր հանգամանք եմ պարզել, սա նաեւ այս ճգնաժամը նաեւ բավականին լավ հնարավորություն էր ուսումնասիրելու մեր եկեղեցու պատմությունը, մեր եկեղեցու անցած ճանապարհը, մեր եկեղեցու հոգեվոր առաջնորդների գահակալության ընթացակարգը, զրկման ընթացակարգերը, եւ ես այս առումով պետք է ասեմ, որ մենք բավականին խնդրահարույց վիճակի մեջ ենք հանդիպել։ Հիմա տեսեք մի ինչ իրավիճակ է առաջացել, ընդ որում Նիկոլ Փաշինյանին հաջողվում է, պետք է արձանագրել, պատարակներ կազմակերպելով, ինչ-որ խաչակնքվելով, մեղագալով, թողություն հայցելով, ապաշխարելով, տպավորություն ստեղծել եւ ժողովրդին զբաղեցնել։ Անկեղծորեն պետք է խոստովանեմ, դա իրեն հաջողվում է, բայց դա չի լուծում խնդիրը։ Դա չի լուծում եկեղեցու շուրջ ձևավորված ճգնաժամը եւ չի էլ լուծելու, որովհետեւ իշխանության դրսևորած վարքագիծը այս պահին գոնե հասել է հետևյալ նպատակի. եկեղեցու մեջ ստեղծվել է երկպառակություն, առանձին եպիսկոպոսներ դրսևորում են այնպիսի վարքագիծ, որով իրենց դուրս են դնում ամենայն հայոց կաթողիկոսի առաջնորդությունից, հետևաբար նաև որպես մարդու, ով իսկապես մտահոգ է այս իրավիճակում, ես փորձում եմ ելքեր որոնել, թե ինչպես է հնարավոր հաղթահարել այս իրավիճակը։ Եվ ես տեսեք ուսումնասիրել եմ ազգային եկեղեցական ժողովի կանոնադրությունը եւ ես ուզում եմ անկեղծորեն ասել հետեւյալը. մի այնպիսի կանոնադրություն է հաստատված, որ եթե նույնիսկ ամբողջ հայ առաքելական եկեղեցու սպասավորները, հոգեվորականները, եպիսկոպոսները, արքեպիսկոպոսները, աբեղաները, քահանաները, վարդապետերը, թեմական առաջնորդները, եթե բոլորը նույնիսկ դեմ դուրս գան ամենայն հայոց կաթողիկոսի դեմ, ուրեմն ամենայն հայոց կաթողիկոսը չի կարող գահազրկվել բացառությամբ սեփական դիմումի, սեփական կամքով, այսինքն եթե ամենայն հայոց կաթողիկոսը չհեռանա, ոչ ոք չկա այդպես կարգ ազգային ժողովի ազգային եկեղեցական ժողովի կանոնադրությամբ, որը իրեն կստիպի հեռանալ, որևէ այլ մարմին չկա, որը ամենայն հայոց կաթողիկոսին կգահազրկի։ Հիմա հարց է առաջանում, ես ուսումնասիրեցի կանոնադրությունը եւ ինձ համար պարզեցի, նույնիսկ ազգային ժողովի եկեղեցական ժողովի կանոնադրությունը, որով սահմանվում է, որ ամենայն հայոց կաթողիկոսը ընտրվում է ազգային եկեղեցական ժողովի կողմից, նույնիսկ այդ ժողովը կարող է հրավիրվել բացառապես ամենայն հայոց կաթողիկոսի կողմից։ Ուրիշ ոչ մի եկեղեցական
մարմին գոյություն չունի, այնտեղ կա հոգևոր խորհուրդ կա, եպիսկոպոսատ ժողով կա, նույնիսկ այդ որևէ մի կառույց գոյություն չունի, որը կարող է եպիսկոպոսին գազարկել եւ նոր կաթողիկոս ընտրել։ Այսինքն նույնիսկ այս դեպքում, հարգելի բարեկամներ, որպեսզի նոր կաթողիկոս ընտրվի, հիպոթետիկ եմ սա ասում, դրա կարող է ընտրել միայն ազգային եկեղեցական ժողովը, բայց ազգային եկեղեցական ժողովը կարող է հրավիրել բացառապես ամենայն հայոց կաթողիկոսը։ Այստեղ ես տեսա, որ իսկապես մենք ուղղահայաց բրգաձև համակարգ է ձևավորված եւ ուղղակիորեն ամենայն հայոց կաթողիկոսի բարեգթությունից, բարեսրտությունից, այսինքն միայն նրանից է կախված, եթե ինքը հրաժարական կտա, չի տա, ուրիշ որևէ կարգ գոյություն չունի, որը կստիպի նոր կաթողիկոսին հեռանալու եւ կաթողիկոսին հեռացնելու։ Քանի որ իսկապես ես այս առաջարկը չէի անի, եթե եպիսկոպոսների հայտնի հայտարարությունը չլիներ, ես հասկացա հետեւյալը, որ արդեն իսկ իշխանությանը հաջողվել է եկեղեցու ներսում ձևավորել երկպառակություն, պառակտել, կարելի ասել երկիշխանություն ստեղծել եկեղեցու մեջ, ինչը ոչ մի լավ բանի չի բերելու, ինչը ավելի է պառակտելու, ավելի է թուլացնելու, ավելի է կազմաքանդելու մեր եկեղեցին, որպեսզի ճգնաժամից դուրս գալու համար ես ինչ եմ առաջարկում։ Առաջարկում եմ հետևյալը, որ հայ առաքելական եկեղեցին բարեփոխման անհրաժեշտություն ունի, որ ինքը պետք է իսկապես փոփոխությունների ենթարկվի, որ ազգային եկեղեցական ժողովի կանոնադրությունը պետք է փոփոխության ենթարկվի եւ իսկապես նոր կանոնադրություն պետք է ընդունվի, որով հնարավորություն կտրվի հետագայում կաթողիկոսների ընտրության այլ կարգ սահմանելու, կաթողիկոսի լիազորությունների վաղաժամկետ դադարեցման այլ կարգավորում կսահմանվի։ Դրանում որևէ արդեն կասկած չունեմ, ես ինչ եմ առաջարկում։ Այս ճգնաժամը հաղթահարելու ուղղված գործնական քայլ կարող է լինել հենց կաթողիկոսի եւ հայ առաքելական եկեղեցու սպասավորների կողմից ազգային եկեղեցական ժողով հրավիրելու եւ իսկապես նոր կաթողիկոսական ընտրություններ անցկացնելու հնարավորությունը։ Դա ինչի կբերի։ Տեսեք, իհարկե մի փոքր համեմատությունը մի փոքր կարող է այլ ընկալում ունենալ, բայց տեսեք 2021 թվականին մենք ունեցել ենք նման ուրեմն խնդիր, երբ Արցախյան աղետալի պատերազմից հետո ստեղծվել էր իսկապես քաղաքական բարոյական եւ բոլոր առումներով ճգնաժամ եւ իշխանությունը գնաց արդարետ խորհրդարանական ընտրությունների ընտրվեց, վերընտրվեց, չվերընտրվեց, բայց դա այլ հարց է, բայց բոլոր դեպքերում ճգնաժամը ինչ-որ առումով հանգուցալուծվեց։ Եվ հիմա ես կարծում եմ եկեղեցու շուրջ ձևավորված ճգնաժամը կարող է հանգուցալուծվել հենց եկեղեցականների միջոցով, եկեղեցական ժողով հրավիրելու եւ նոր կաթողիկոսական ընտրություններ կազմակերպելու միջոցով Գարեգին երկրորդը կարող է առաջադրվել եւ նորից վերընտրվել, եթե գտնում է, որ եկեղեցու սպասավորները իր կողմից են։ Հետեւաբար սա կարող է լինել լուծում եւ ճգնաժամը կհաղթահարվի եւ իշխանության պատկերացումները եւ հոգեվորականության պատկերացումները եկեղեցու շուրջ ձևավորված իրավիճակի վերաբերյալ կհանգուցալուծվի եւ եթե իսկապես ամենայն հայոց Գարեգին երկրորդը վստահ է, որ վայելում է հայ առաքելական եկեղեցու սպասավորների եւ բոլոր, այսպես ասած, հոգեվորականների աջակցությունը եւ մտածելու վախենալու բան չունի, թող դնի իր վստահության խնդիրը, հրավիրի, որովհետեւ կրկնում եմ ազգային եկեղեցական ժողովի կանոնադրությամբ, սիրելի բարեկամներ, միայն կաթողիկոսն է իրավասու հրավիրել ազգային եկեղեցական ժողով, միայն ամենայն հայոց կաթողիկոսն է իրավասու հաստատել ազգային եկեղեցական ժողովի կողմից ընդունված որոշումները, այդ որոշումները ուժի մեջ են մտնում բացառապես ամենայն հայոց կաթողիկոսի կողմից վավերացելուց հետո, ընդ որում ազգային եկեղեցական ժողով կարող է հրավիրվել հերթական ժողովը 7 տարին մեկ, իսկ արտահերթ ազգային եկեղեցական ժողով կարող է հրավիրվել կրկին անգամ բացառապես ամենայն հայոց կաթողիկոսի կողմից։ Հետաբար այս հանգամանքները հաշվի առնելով, սիրելի բարեկամներ, նկատի ունենալով, որ մենք իսկապես փակուղային իրավիճակի մեջ ենք, այս փակուղային իրավիճակից
դուրս գալու բանալին գտնվում է ամենայն հայոց կաթողիկոսի ձեռքում, եւ եթե իսկապես ինքը վստահ է, որ վայելում է հոգեվորականների հեղինակությունը եւ կարող է կրկին անգամ ընտրվել ամենայն հայոց կաթողիկոս, ես կարծում եմ հարցի հանգուցալուծման ճիշտ, իրավական, բարոյական, լեգիտիմ միջոցը դա ազգային եկեղեցական ժողովի արտահերթ հրավիրումն է, որի ընթացքում ուրեմն որը կընտրի նոր կաթողիկոս, այդ թվում առաջադրելով նաև ամենայն հայոց Գարեգին երկրորդի թեկնածությունը, որը մեկը չպետք է զրկի նրան կրկին անգամ առաջադրելու։ Եվ եթե հոգևորականները կրկին Գարեգին երկրորդին կառաջադրեն որպես ամենայն հայոց կաթողիկոս, թող ընտրվի քաղաքական այդ եկեղեցու շուրջ ձևավորված ճգնաժամն էլ կհաղթահարվի, իշխանությունն էլ կհասկանա, որ ինքը պարտություն է կրել, իսկ եթե կընտրվի այլ կաթողիկոս, բնականաբար ենթադրում են, որ ազգային եկեղեցական ժողովը փոփոխությունների կենթարկի կանոնադրությունը եւ այդ կանոնադրությամբ իսկապես ժամանակի պահանջներին համահունչ կարգավորումներ կսահմանվեն եւ մենք կհանգուցալուծենք այս խնդիրը։ Ինչու եմ ես փորձանում իրավական ուղի առաջարկել խնդիրը կարգավորելու համար, որովհետեւ տեսեք, եթե հանկարծ ստացվի այնպես, որ իշխանության կողմից ձեռնարկված քայլերի արդյունքում եկեղեցին սկսի պառակտվել, կրկին այլ եպիսկոպոսներ էլ միանան այս հայտի 10 եպիսկոպոսներին եւ ամբողջ նույնիսկ հոգեվորականները միանան, միայն այն հանգամանքը, որ գործող ազգային եկեղեցական ժողովի կանոնադրությամբ ամենայն հայոց կաթողիկոսն է իրավասու նոր եկեղեցական ժողով հրավիրելու արտահերթ եւ վավերացնելու այդ ժողովում ընդունված որոշումները, եթե չլինի Գարեգին երկրորդի կամքը եւ իր կամքից անկախ կամ իր կամքին դեմ որոշումներ կայացվեն, կրկին լեգիտիմության ճգնաժամի խարանը դաջվելու է նոր ամենայն հայոց կաթողիկոսի ճակատին եւ մենք կրկին անգամ ոչ միայն չենք հանգուցալուծելու ճգնաժամը, այլ եկեղեցու շուրջ ճգնաժամը ավելի ենք բյուրեղացնելու, ավելի ենք խորացնելու եւ իսկապես քանդելու ենք մեր ձեռքով մեր եկեղեցին։ Ուստի, որպեսզի մենք խուսափենք նման հեռանկարից, ես առաջարկում եմ լրջորեն վերլուծել ստեղծված իրավիճակը, ճգնաժամը հաղթահարել բացառապես ազգային եկեղեցական ժողովի կանոնադրությամբ, մտնել հստակ բանակցությունների մեջ ամենայն հայոց կաթողիկոսի հետ, հասնել նրան, որ վերջինս հրավիրի ազգային եկեղեցական ժողով, նշանակվեն նոր ինքը հրաժարական ներկայացնի կամ իրենց տերմինաբանությամբ հանգստությամբ կոչվի, հրավիրվի արտահերթ եկեղեցական ժողով, որտեղ ընտրվի նոր ամենայն հայոց կաթողիկոս, թեկնածուների թվում, եթե ամենայն հայոց գործող կաթողիկոսը ցանկանա առաջադրվել, թող առաջադրվի, եւ եթե ինքը իսկապես կստանա հոգեվորականների եւ կամ ազգային եկեղեցական ժողովի մասնակիցների մեծամասնությունը, ուրեմն կընտրվի, դրանով հանդերձ ճգնաժամը կհաղթահարվի։ Իսկ եթե կընտրվի նոր կաթողիկոս, այո, դրանով հանդերձ նորից կհաղթահարվի ճգնաժամը եւ մենք կունենանք համընդհանուր օրինական, լեգիտիմ եկեղեցու կանոնադրությանը համահունչ լուծում։ Հակառակ դեպքում, սիրելի բարեկամներ, ես գտնում եմ հետեւյալը, որ եթե շարունակվի նման ճնշումները իշխանության կողմից եկեղեցու դեմ, այս գժտությունները չեն բերելու եկեղեցու առողջացման, ճիշտ հակառակը մեր հասարակությանը ուրեմն ավելի են պառակտելու, եկեղեցին ամբողջովին կազմաքանդելու են, իսկ ավերակների վրա հնարավոր չի լինելու թագավորել։ Այսքանը կուզենայի ասել այս առումով եւ վերջում ամփոփելով սիրելի բարեկամներ, երիցս անգամ համոզվում եմ, որ Նիկոլ Փաշինյանին հաջողվում է փաստորեն պատարակների միջոցով զբաղեցնել մեր ժողովրդին, տպավորություն ձևավորել, որ իր գործողությունները միտված են եկեղեցու առողջացմանը, բայց դրանք ընդամենը նախընտրական տրամաբանության եւ տրամադրություններ շոշափելուն միտված քայլեր են, ինքը ընդամենը նաեւ ժողովրդի ուշադրությունը շեղելն է կոնկրետ ռազմավարական եւ գլխավոր քաղաքական խնդիրներից, մասնավորապես ձեր ուշադրությունը եմ ուզում հրավիրել երկու
շատ կարևոր հանգամանքների տեղեկությունների վրա։ Ես երեք դրան գրավոր կերպով անդրադարձել եմ ու բավականին լավ արձագանքն է ստացել իմ այդ հրապարակումը։ Տեսեք, տարածորեն նոյեմբերի 28-ին արտաքին գործերի նախարարությունը տեղեկություն հրապարակեց այն մասին, ընդ որում միաժամանակ երկու ուշագրավ տեղեկություններ, որոնցից մեկը նա էր, որ Հայաստանի եւ Ադրբեջանի պետական սահմանի սահմանագծման եւ սահմանազատման հանձնաժողովների նիստ է տեղի ունեցել Ադրբեջանի Հանրապետության Գաբալա քաղաքում Մեհեր Գրիգորյանի եւ Շահին Մուստաֆայևի գլխավորությամբ եւ որտեղ համատեղ գոհունակությամբ արձանագրվել է, որ այդ հանդիպումը կայանում է Գաբալա քաղաքում եւ որոշում է կայացվել, որ հաջորդ հանդիպումը տեղի կունենա Հայաստանի քաղաքներից մեկում եւ ըստ էության վերահաստատվել է այն հանգամանքը, որ ըստ էության Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանների սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքները սկսվելու են հյուսիսից Հայաստանի, Վրաստանի եւ Ադրբեջանի պետական սահմանների հատման կետից, իսկ հարավից ըստ էության մինչև Իրան հասնող սահմանը ըստ էության Սյունիքի տարածքում, իսկ Գեղարքունիքի Վայոց ձորի մարզերի մասին կարծեք թե դեռևս տեղեկատվություն չի հրամցվում։ Եվ երկրորդ կարևորագույն նորությունը, որ նույն օրը Հայաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչներն են հանդիպել Գյումրի քաղաքում եւ թուրքական մի բնակավայրում, որտեղ շոշափվել է Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորման հեռանկարը։ Սրանք կարևոր ռազմավարական խնդիրներ են ու փոխարենը իշխանությունը, սիրելի բարեկամներ, հանրությանը մանրամասն տեղեկություն ներկայացնի, թե ի վերջո ինչու 1.5 տարի սահմանագծում ու սահմանազատում տեղի չի ունեցել։ Ի վերջո երբ է սկսվելու այդ սահմանագծման աշխատանքը, ինչ արդյունք է տալու, երբ է վերջապես ավարտվելու, սահմանագծման ու սահմանազատման արդյունքում երբ է Ադրբեջանի զորքերը դուրս գալու Հայաստանի Հանրապետության զավթված տարածքներից, այս հարցերը թողած Նիկոլ Փաշինյանը ընկած է ապաշխարելու հետևից։ Ինչ-որ մեղա է գալիս, թողություն է հայցում, չգիտեմ, ապաշխարում է։ Ի վերջո այս ամեն ինչը մեր ժողովրդի նյարդերի հաշվին է նաև, ռեսուրսներ են դրանց առումով վատվում եւ փաստորեն հանրությանը հաշվետվություն չի ներկայացվում երկրի իրական խնդիրների լուծման վերաբերյալ։ Սիրելի բարեկամներ, այսքանն է կուզենայի ձեզ հետ կիսվել, խնդրում եմ հնարավորության սահմաններում տարածեք այս տեսանյութը։ Ես իսկապես մտահոգված եմ հայ առաքելական եկեղեցու շուրջ ձևավորված ճգնաժամով։ Գտնում եմ, որ այդ ճգնաժամը կարող է լուծել, եթե հայ առաքելական եկեղեցու ղեկավար դասը, հոգևոր առաջնորդները իրենց մեջ ուժ գտնեն եւ գնան ազգային եկեղեցական ժողովի հրավիրմանը եւ հանգուցալուծեն այս ճգնաժամը։ Հակառակ դեպքում այս ճգնաժամը խորանալու է եւ այս ճգնաժամի արդյունքում մենք կազմաքանդելու ենք եկեղեցին։ Կրկնում եմ, որի ավերակների վրա հնարավոր չի լինի որևէ այլ բան կառուցել։ Լավ եղեք, հարգանքներս ձեզ, բարին ձեզ, խաղաղություն մեր երկրին, սիրելի բարեկամներ, ստեսություն, միշտ օր հանդիպում։